Ձեզ բոլորիդ ուզում եմ ուղորդել։ Դեկտեմբերի 5-ին այցելել ընտրատեղամաս և ձեր ձայնը տալ ապրելու երկիր կուսակցությանը։ Դրանով դուք մեզ ստանձնում եք այն մանդատը, որ մենք պատասխանատու ենք և կատարելու ենք ձեր բոլորիդ համայնքային ցանկությունները խոշորացված համայնքի զարգացման համար։ Եվ ուրեմն բոլորս միասին ապրելու երկիր համար առաջին, ապրելու երկիր Գրիգորյանի հետ։ Տրանսպորտային համակարգի բարելավում, աղբահանության ճիշտ կազմակերպում, նորաստեղծ թաղամասերում փողոցային լուսավորության ցանցի կառուցում, ներհամայնքային փողոցների բարեկարգում, ասֆալտապատում, գազաֆիկացում։ Սա փարակար խոշորացվող համայնքի ավականու ընտրություններում պայքարող թիմերից մեկի, ապրելու երկիր կուսակցության ավականու անդամների տեսլականն է։ Այսքանով չի ավարտվում կուսակցության նախընտրական ծրագրի կետերը, դրանք մեկ տասնյակից ավելի են։ Դեկտեմբերի 5-ի թիմ ընտրություններին ապրելու երկիր կուսակցությունը կմասնակցի 26 ավականիով, որը գլխավորում է Մերձավան համայնքի բնակիչ Վալոդիա Գրիգորյանը։ Փարակար խոշորացվող համայնքի թեկնածուն նախընտրական քարոզարշավի ընթացքում հանդիպեց իր համայնքի բնակիչներին։ Միտքը, ճիշտ ասած, ինձ չի եղել, որ եղել է նախկինում ինչ-որ պլանավորած, չէ, ուղղակի տեսնելով համայնքների առկա խնդիրները, որոնք որ շատ արագ լուծման կարիք ունեն, ես ինքս ինձ ճանաչելով առաջինը, հասկանալով այս ամեն ինչի դժվարությունը, ճանաչելով ինձ, մտածել եմ, որ ես եմ այդ մեկը, որը որ կարող եմ կոպիտ ասած քարը քարին դնել, ծարտ ընկել և այլ նման լավ բաներ անել համայնքների համար։ Վալոդիա Գրիգորյանը Մերձավան համայնքի ղեկավար Լևոն Գրիգորյանի որդին է։ Համագյուղացիները հատուկ համակրանք ունեն իրենց թեկնածուի նկատմամբ։ Տարիներ շարունակ Գրիգորյանները բարելավել ու բարեկարգել են համայնքը։ Եթե միջև հիմա ինքը այդքան արել է իր հայրը, բնականաբար իր որդին էլ պետք է շարունակի նույն գործողությունը ավելի լավ մակարդակով, ավելի երիտասարդացված, ավելի սիրուն, ավելի գեղեցիկ, ամեն ինչով պետք է ապահովի։ Մենք վստահ ենք մեր գյուղի տղանա, մեր գյուղում մեծացած, ուրիշում պիտի վստահենք, եթե ոչ իրան։ Ուք աջակցենք, որովհետև իրա կողքին լինելով, ոչ թե սպասումներով ենք ապրում, այլ իրան ճանաչելով, նրանց Գրիգորյանների ընտանիքը ճանաչելով, մինչև որը սարած Մերձավանում բոլոր ինչ արել են իմանալով, մենք աջակցում ենք նրա թեկնածությունը։ Փարաքար, Թայիրով, Մերձավան, Մուսալեռ, Նորակերտ, Բաղրամյան, Պտղունք, Այգեք, Արևաշատ։ Այս համայնքների միավորումից է կազմվելու փարաքար խոշորացված համայնքը։ Արմալուրի հարցին, որոնք են համայնքներում առաջնային խնդիրները, Գրիգորյանը պատասխանում է. փարաքար խոշորացվող համայնքի ավականու ընտրություններում կպայքարեն ապրելու երկիր, քաղաքացիական պայմանագիր կուսակցությունները և Դավիթ Մինասյան կուսակցությունների դաշինքը։ Հոսքեր տարիս դա, ես բոլորի տարչը, ու կապրենք տեսնենք մեր ապրելու երկրում, շորակալով։ Հասմիկ Ֆարադյան, Գևորգ Անտոնյան, Արմալուր։